Չինաստանում Պեկինի օտանավակայանում ծերփակալվել է Արգենտինայի հավակականի ավակ Լիոնել Մեսսին։ Միջադեպի պատճառը դարձել Մեսսի երկիր մուտք գործելու համար անհրաժեշտ վիզայի բացակայությունը։ Արգենտինայի եւ Իսպանիայի անզգիր ունեցող ֆուտբոլիստը որոշել է առանց համապատասխան փաստաթղթի այցելել Չինաստան, ներկայացնելով ոչ թե արգենտինական, այլ իսպանական անզգիրը։ Իսկ Իսպանիայի քաղաքացիները Չինաստան առանց վիզայի մուտքի թույլտվություն ունեն։ Արգենտինայի հավակականը Չինաստանը ժամանել մասնակցելու 🇦🇺 Ավստրալիայի հավակականի դեմ ընկերական հանդիպմանը։ Նշվում է նաև, որ արգենտինացի ստիպված է եղել օտանավակայանում սպասել մոտ 2 ժամ, ինչév միգրացիոն ծառայությունը նրան վիزا տրամադրի։ Կարճ ժամանակ անս միջադեպը հարթվել է, եւ Մեսին թույլատրել են մուտք գործել երկիր։ Ամացանցուն տեսանյութ է տարածվել թե ինչպես են Բաքվում ելիտասարft ադրբեջանցիները հանում Իսրայելի դրոշները՝ արյում այնև փոխարինում Պաղեստինյան դրոշներով։ Բաքվի ռեժիմը վերջին շաբաթների ընթացքում ամբողջ մայրաքաղաքով մեկ իսրայելական դրոշները տեղադրել occupatsված Պաղեստինում դեսպանատոմ բացելու կապակցությամբ։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը Facebook-յան իր էջում գրել է. Ցնցացեք Ռուսաստանի հայեր եւ հատկապես նրանք, ովքեր սիրով հավանում են մատամի նկարները, գրառումները։ Նաձես ուղարկում են պատերազմ Ուկրաինա, լավագույն հայրենասիրական դեպքում իրենց ճանաչած Ադրբեջան։ Այդ դրա համար են ասում՝ «Պահանջեք ու ույլ մի տվեք, որ նա հանդես կհայ ժողովրդի անունից»։ Ձեր անունից նա ոչ Հայաստանի, ոչ էլ հայ ժողովրդի հետ կապ չունի։ Գիտենք, որ RT հեռուստալիքի գլխավոր խմբագիր ազգությամբ հայ Մարգարիտա Սիմոնյանը հանդես է եկել հերթական սկանդալային հայտարարությամբ։ Նա հայ ազգին անվանել է էթնոս, որին զարգանալու հնարավորությունը տվել ռուսական կայսրությունը։ Что делала Россия? Россия присоединяла к себе нации, этносы, страны, некие сгустки, племен каких-то, ассоциующие государственностью, в том числе мой этнос. Циуники-морспед Роберт Хукасиану заявил, что в последние вореве ни мичадеп субботник не был Ажиум с подписчиками заявил в связи с Լրագրողները հետաքրքրված են չեն գրակել թե առած չեն եկել։ Ղուկասյանը կարճ արձագանքեց՝ չի եղել այնպիսի միջադեպ, որը հասարակությանը հայտնի չէ։ Մարսպետն ասաց, որ երկու կողմից էլ մեծ թնդ մեծ ինժեներական աշխատանքներ իրականացվում են։ Ռոբերտ Ղուկասյանի խոսքով՝ տեղ համայնքում որոշ հատվածներում ադրբեջանցիները հետ են գնացել։ Սակայն Մարսպետն այդպես էլ չհստակեցրեց, թե ադրբեջանական ստորաբաժանումները կոնկրետ որ տեղերից եւ քանի մետր են հեռացել։ Անդրադառնալով տեղյուղի իրենց վարելահողերը կործրած բնակիչների խնդրին մարսպետը նշել է 1 տարածքները, որտեղ այսօր ցյուղացին չի կարող նոթ գործել, այս տարվա ճիրացված եկամտի համար կստանա աճակցություն։ Վստահ եմ, որ Ադրբեջանը պետք է հետ գնա այնտեղ, որտեղից որ առաջ է եկել։ Ինչfor տեղերում ադրբեջանցիները հետ են գնացել, բայց չեմ կարող ասել, թե կոնկրետ որ տեղերից եւ քանի մետր։ Արցախցի լրագրող Մարատ Եկանյանը տեսանյութ է տարածել իր էջում։ Գից գրարմամբ. Ես չեմ կարողանում հասկանամ։ Միզելը մտ چکا որ կապվի Արայքի հետ եւ ճշտի թե ինչպես ստացվեց որ ազատ տեղաշարժի սահմանափակման պայմաններում այսքան մարդ հատեց ադրբեջանական հան։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Երաշխ 70 միլիոն դոլարի ներդրումով կառուցվում է հայ ամերիկյան խոշոր մետալուրգիական գործարան։ Դա կլինի 30 մետր բարձրությամբ եւ 16500 քառակուսի մետր մակերեսով շենք, որտեղ տարեկան կարտադրվի 180000 տոննա արտադրանք։ Շինարարակում արդեն աշխատում է 200 մարդ։ Գործարանի գործարկումից հետո կբացվի մոտ 1000 աշխատատեղ։ Տեղեկությունը հայտնում է էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Ռեջեփ Թայիպ Էրտողանի հրամանagրով Թուրքիայի արտաքին գործերի նախարարը նշանակվել Թուրքիայի ազգային հետախուզության պետ Հական Ֆիդանը փոխարինելով Մևլութ Չավուշօղլուին։ Վերջիննակը նախարարի պաշտոնը զբաղեցնում էր 2014 թվականից։ Գրաննուլ ինստիտուտը ընդունում Հայաստանի դիրքորոշումն ու Ուկրաինական հակամարտության վերաբերյալ։ Այն ունի որոշակի նրբերանգներ՝ ՌՊԿ-ի փոխանցում, այս մասին ասել է ՌԴ նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, արտականքելով ՀՀ վարչապետի երեկվա հայտարարությունը։ Ըստ ովերի Ուկրաինայի հետ պատերազմում մենք Ռուսաստանի դաշնակիցը չենք։ Մենք գիտենք, որ Ուկրաինայի շուրջ հակամարտության վերաբերյալ Հայաստանի նոտեցումներում կամ որոշակի ներფერանքներ մենք դրանք հաշվի ենք առնում, բայց իհարկե մենք շարունակում ենք զարգացնել մեր տաշնակցային հարաբերությունները Հայաստանի հետ, ասել է Պեսկովը։ Ռուս քաղաքական փորձագետ Սերգեյ Մարկովը հայտնանքով է արձագանքել ԿԵՎ-ի վարչակարի ղեկավար Վլադիմիր Զելենսկու՝ անոդաչու թրջով սարկելով Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքին հարվածելու ցանկությանը։ Մարկովը Telegram-ի իր ալիքում նշել է, որ Ուկրաինայի նախագահը սխալ է թույլ տվել, քանի որ աննաժեշտ էր այլ կերպ վարվել։ Իմամ բոլորն ասում են, որ եթե Զելենսկին ցանկացել է անոդաչու սարկելի հարվածներով վախեցնել Մոսկվացիներին, ուրեմն պետք է հարվածեր Երևանին և Թբիլիսին որովհետև բոլոր վախկոտ մոսկվացիներն արդեն գնացել են այնտեղ նշել են ն հիշեցնենք 3 մայիսի 30-ին վաղ արավոտյան ԱԹՍ-ներով հարվածներ են հասցվել Մերձ Մոսկվայի ուղությամբ Ձոլսանսիա ադրբեջանական դիլույթում վերջին օրերին ակտիվորեն քննարկվում է պետական ֆինանսավորմամբ մի շարք հասարակական գազմագերպությունների ներկայացուցիչների բողոքի ակցիան Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վարչակազմի մոտ այս մասին հայտնում է ինֆոտեկա 24 հաղական ՍԼՄ-ների տվյալներով ցուցարարները բողոքում են իրենց ֆինանսավորման կրճատման դեմ Սոցիալների ծվում նկատվել են այսպես կոչված էկոակտիվիստներ, որոնք ադրբեջանի իշխանությունների հրահանգով մի քանի ամիս, ամիս ապորինի փակել էին Լաչինի միջանցքը։ Մասնավորապես, Լուսանկարներում Երևում էր դեռևս դեկտեմբերին Հայտնի Միկին, ով խեղդել էր աղավնու Լաչինի միջանցքում, ինչպես նաև պատերազմի վետերան կանանց սոցիալական աջակցության ՀԿ-ի ղեկավար Ռատե Աբասը, որի կազմակերպությունը նույնպես ակտիվորեն մասնակցել է միջանցքի շրջափակմանը։ Ատկանշականը, որ վերջերս Ադրբեջանի պետական գործակալությունը հրապարակել է Ադրբեջանի հասարակական գազմագերպությունների դրամատրվող 2023 թվականի փոքր դրամաշնորների մրցույթի արդյունքները։ Արդյունքների հրապարակումից հետո գազմագերպությունների անդամները սկսել են ցույցեր կազմակերպել իրենց դրամաշնորների կրճատման կամ չեղարկման դեմ։ Այս բողոքից հետո Ադրբեջանի պետական քարոշչամեքենան սկսել ենը սեմասնել նրանց